Սա Թուրքիայում բողոքի ամենամեծ ալիքն է, առաջին մեծ դիմադրությունը Թուրքիայի նախագահի իշխանությանը 5 տարի առաջ տեղի ունեցած հեղաշրջման փորձից հետո։ Ամեն ինչ սկսվեց 1 ամիս առաջ, երբ Էրդողանի հրամանով առանց որևէ մեկի հետ քննարկելու Բողազիչի համալսարանի ռեկտոր նշանակվեց նրա կուսակցության անդամ մի պրոֆեսոր։ Վերջին 150 տարում այս համալսարանում ռեկտորին ընտրել են։ Բացառությունը եղել միայն 1980-ի ռազմական հեղաշրջմանը հաջորդած մի քանի տարին։ Հիմա ուսանողները պահանջում են հեռացնել նշանակված ռեկտորին և վերականգնել ընտրելու իրենց իրավունքը։ Ոստիկանության արձագանքը կոշտ էր, հարցունքաբեր գազով, մահակներով, ծեծու ջարդով, 200 ձերբակալվածով։ Մեր ընկերներին ձերբակալել են, բայց մենք նորից փողոցներում ենք, հիմա նաև նրանց համար։ Պահանջում ենք ազատ արձակել նրանց։ Թուրքիայի նախագահը բողոքող ուսանողներին անվանել է ահաբեկիչներ, բայց հետո արել է ավելի սադրիչ հայտարարություն։ Ինշալլահ, գեշտիմիզի LGBT գեշտի դեյլ։ Փառք Ալլահին, մեր երիտասարդությունը LGBT երիտասարդություն չէ։ Բողազիչին Թուրքիայի ամենաառաջադեմ համալսարաններից մեկն է, ակադեմիական լեզուն անգլերեն, ուսանողների թիվը մոտ 16,000։ Թուրքիայի ընդդիմությունը, նաև Պոլսահայ համանքի ընդդիմադիր հատվածը աջակցում են ցուցարարներին։ Իհեչուկս ֆաշիզմի գլուխներս չենք կախելու։ Այս ընթացքում Էրդողանի նշանակած ռեկտորը ծրագրում է իր անելիքները, եւ այդ ցանկի մեջ հրաժարական է չկամ։ Ասլա իստիֆայ դուշումյորում։ Հրաժարականի մասին ընդհանրապես չեմ մտածում։ Թուրքիայի բանտերում ընդդիմադիր ուսանողների ընդհանուր թիվը հասնում է 40,000-ի, սա ընդդիմադիր քեմալական կուսակցության զեկույցում նշված թիվն է, զեկույցը կազմվել է ներքին գործերի նախարարության տրամադրած տվյալներով։ Բողազիչի այս ցույցը կարևոր է, որովհետև բացի այն, որ սա վերջին 5 տարում առաջին զգալի դիմադրությունն է իշխանությանը, այս դիմադրությունը տարածվել է Թուրքիայով մեկ։ Բողազիչի ուսանողներին միացել են Ստամբուլի այլ համալսարանների, մայրաքաղաք Անկարայի, Թուրքիայի այլ քաղաքների ուսանողները։ Հանի Ավետյան, ժամը լրատվական։